Բարի լույս, սիրելիներս, շնորհավորում եմ բոլորիդ այս գեղեցիկ տոնի կապակցությամբ, շնորհավոր բոլորիդ մարտի 8-ը։ Բարի լույս, բարի օր, բարի երեկո, ողջույն բոլորին, սիրելիներս, հույսով եմ, որ լավ եք, ամեն ինչ լավ է։ Իմ շատ սիրելի գեղեցկուհիներ, և ովքեր են գեղեցկուհիները, աղջիկներ և մայրիկներ, շնորհավորում եմ բոլորիդ այս գեղեցիկ տոնի արդիվ, շնորհավորում եմ բոլորիդ մարտի 8-ը։ Եղեք առողջ, մնացեք միշտ գեղեցիկ և լիքը սեր, սիրեք և սիրվեք։ Դե ինձ սիրելիները, հերթական անգամ ես խոհանոցում եմ և պատրաստել եմ շատ հետաքրքիր կերակրատեսակներ, շատ հեշտ արագ պատրաստվող, որպեսզի այս գեղեցիկ օրը չանցկացնենք խոհանոցում ամբողջ օրը։ Մենք մայրիկներ ենք, միևնույն է, պետք է պատրաստենք օրվա ինչ-որ մի հատված, պետք է լինենք խոհանոցում, և դրա համար պատրաստելու ենք շատ հեշտ և արագ կերակրատեսակներ՝ նախաճաշը, ճաշը, ընթրիկը և իհարկե տոնի կապակցությամբ մի շատ գեղեցիկ, հեշտ պատրաստվող, արագ պատրաստվող տորթիկ, որ պատրաստվում է այսպես 1, 2, 3 և վերջ, տորթը պատրաստ է։ Դե ինձ սիրելիներս, անցնենք գործի, հույսով եմ, որ այսօր էլ կլինեմ օգտակար, տորթիկ, արի, և այսպիսի գեղեցիկ մի տորթ։ Նախաճաշը լինելու է վարսակի փաթիլներ, այսպես, մի կտալ եք ավելացնեմ, ահա նախճիկներ չէ, դրեցի գազոջախին, սկզբում եփում եմ ջրով ու հետո իրան քաղցրացնում եմ խտացրած կաթով ու վերջ։ Այսօր կլինի այսպիսի շատ հեշտ և արագ նախաճաշ, ու թեյ կպատրաստենք, կթեյենք։ Ահա, արդեն համարյա թեյ պատրաստ է, հիմա կավելացնեմ խտացրած կաթ, այնքան միջև, որ քաղցրությունը զգամ, արդեն լավ է, ու մի փոքրիկ կտոր կարակ։ Փոքրիկ կտոր կարակ էլ ավելացրի, շատ փոքր։ Ահա աղջիկներ ջան, սա էլ ստացվեց այսօր այսպիսի հեշտ և արագ նախաճաշ։ Ահա, քանի որ տանը ունեմ հատապտուղ, մալինաներ, մի քանի հատ է մալինա, մի փոքրիկ էլ դարչին, եթե դեռ չեք փորձել դարչինով, ապա փորձեք, սիրելիներ, շատ համեղ է ստացվում։ Ահա և վերջ, այսօր եմ ստացվեց այսպիսի հեշտ և արագ նախաճաշ։ Դե ինձ սիրելիներս, մենք նախաճաշենք, թեյ խմենք ու կհանդիպենք, բարյախորժակ բոլորին, կհանդիպենք ճաշի ժամին։ Պատրաստում եմ լցոնած սմբուկ, ինչպես տեսնում եք, արդեն սմբուկը լվացել եմ, պատրաստ է, կողքիս է, և այստեղ մի ստ հավայ մեջ է, դեռ չեմ միացրել, հիմա մի հատ սմբուկները մշակեմ ու հետո միջև ու կուղարկեմ դեպի ջեռոս, միջև սմբուկները պատրաստ կլինեն, այդ ընթացքում ես կպատրաստեմ միսը, ահա, սմբուկը մեջտեղից կտրում եմ, միջուկը կհեռացնեմ, սա կդնենք դեռ մի կողմի վրա, հիմա մի քիչ աղ,
ու մի քիչ ցիթայուղ ու սա այսպես հիմա կուղարկեմ դեպի ջեռոց մի քիչ ցմբուկը կթուլանա ու այդ ընթացքում ես կպատրաստեմ միսը Հիմա մանրկոն արմատիկների եմ կտրատում սոխը ու սնդուկի միջուկը, որ ավտեն նախորով հանելին, ու հիմա այսպես բոլորը կկտրատեմ ու կխարնեմ մսի հետ, միսը ավտեն կազոջախը միացել եմ, տապակվում եմ, ու վերջ միաց, բոլորը միասին մի քիչ կտապակի ու ավտեն կսկսեմ հանել միսները ավելացնել Հիմա էլ մի ատամիկ բավականին լավ մեծ է դանակով մանր, շատ մանր կկտրատեմ, ճզմիչում չեմ ճզմում, այս դեպքում սիրում եմ ավելի կտրատել դանակով։ Հիմա մսի վրա ավելացրեցի տոմատի մածուկը ու հետո կավելացնեմ սխտորը, հիմա ավելացնում եմ սխտորը, մի լավ կխառնեմ ու կսկսեմ արդեն ավելացնել աղը, կարմիր պղպեղը, սև պղպեղը և վերջում մի քիչ օրեգանո։ Հիմա կստուգեմ աղը, մի հատ տեսնեմ համը ինչպես է, աղը, դիպարը, ամեն ինչը տեսնեմ տեղին է, թե տեղին չէ, ինչն է պակաս, և այսպես ու համտեսեցի ընտիր, ինչ համեղ է ստացվել։ Ահա եվ էր սիրելիներս, միսը արդեն պատրաստ է, ու հիմա պատրաստում եմ բեչամել, իմ անիքում ես շատ եմ պատրաստել բեչամել, բայց հիմա նորից ձեզ ցույց կտամ, քանի որ ունեմ նոր հետևորդներ։ Կարակը դրեցի գազօջախին, մի քիչ հալվեց, վրան լցրեցի կաթը ու երկու գտալ ալյուր, իհարկե այդ ամենը անում եմ աչքաչափով, մի պտղունց աղ, շատ քիչ աղ և վերջում է մշնկուս, մի լավ խառնում եմ, այնքան որ ստացվում է երկուղի կրեմի նման պնդության է հասնում, բայց անընդ մեջ պետք է խառնենք, որպիսի տակը չվառվի։ Ահան հիմա ավելացում եմ մշնկույսը ու անընդ մեջ խառնելով միջև կպնդանա մի քիչ ու վերջ արդեն գազօջախը կանջատեմ։ Տեսեք, այսպիսի պնդության է լինում բեչամելը։ Հիմա ջեռոցից հանեցի սմբուկները, տեսեք, արդեն փափկել է, դանակով շատ հեշտ ծակվում է ու կսկսեմ լցոնել բոլոր սմբուկները մսով, հետո վրան կավելացնեմ բեչամելը ու քերած պանիր ու նորից կուղարկեմ դեպի ջեռոց։ Լցոնեցի, բեչամելը լցրեցի վրան, քերած պանիրը նույնպես, ահա և վերջ, տեսեք թե ինչ լավ գեղեցիկ դեր ջեռոս չմցրած արդեն ախորժելի տեսք ունի։ Դեն սիրելիներս ուղարկեմ դեպի ջեռոց ու կհանդիպենք, երբ որ հանեմ ջեռոցից։ Ահան, ջեռոցից հանեցի, շատ շուտ պատրաստվեց, քանի որ միջուկը և սմբուկը արդեն եփված են, պատրաստ են, այնքան որ մի քիչ կարմրում է, ռոզվի գույն է ստանում։ Եվ վերջ, շատ հեշտ և արագ պատրաստվող ճաշատեսակ է, շատ երկար ժամանակ չեք կորցնում խոհանոցում, շատ հեշտ է պատրաստվում։ Եվ այսպես, դե ինձ սիրելիներս, ով որ ճաշում է, բարի ախորժակ բոլորին և կհանդիպենք ընթրիքին։Եփում եմ հավի կրծքամիսը, հիմա վրան մի քիչ աղ կավելացնեմ ու կթողնեմ, որպիսի մի լավ եփվի։ Դե ինձ սիրելիներս, պատրաստում եմ ընթրիք, ընթրիքի համար պատրաստելու եմ մի շատ համեղ աղցան և հետը մի քիչ վերմիշելով փլավ։
Aha, vermișelov plavă arten gazojahine. Mi քիչ խառնում եմ, որպիսի բովի, հետո վրան կավելացնեմ այն արգանակը, որտեղ որ պատրաստում եփվում էր հավի կրծքամիսը։ Հավի կրծքամիսը հանել եմ, սպասում եմ, որպիսի սառի, կտրատեմ աղցանի համար։ Իսկ հիմա այստեղ վերմիշելը մի քիչ կխառնեմ, մի քիչ թող ռոզվիանա ու վրան կավելացնեմ արգանակը։ Իհարկե պետք է արգանակը ինչ-որ միտեղ օգտագործվի, դենք չենք մետելու, եթե փլավը պատրաստեի, ուրեմն պետք է լցնեի սառեցվող տոպրակի մեջ և դրնեի սառցախցիկ մեկ ուրիշ օրվա համար, բայց քանի որ պատրաստում եմ վերմիշել, կօգտագործեմ վերմիշելի համար։ Հիմա մի հատ կհամտեսեմ արգանակից, տեսնեմ աղը տեղն է թե տեղը չի։ Եվ այսպես, եւ տեղն է շատ լավ է, շատ համեղ է, կթողնեմ վերմիշելը թող եփվի, եւ այդ ընթացքում կպատրաստեմ աղցանը։ Դե ինձ իրեններս տեղափոխվենք սեղանի մոտ եւ սկսենք պատրաստել աղցանը, իսկ վերմիշելը իր համար մարմանդ կրակի վրա թողնում ենք, որ եփվի։ Վերմիշելը միջև կեփվի, ես պատրաստում եմ աղցանը։ Եգիպտացորենը եւ կանաչ ոլորը հառնեցի իրար, արդեն լցրել էի քամուչի մեջ, որպեսզի քամվի, կտրատել եմ թարմ վարունգ եւ հիմա կտրատում եմ մարինացված վարունգը, սա էլ կտրատեցի, հիմա ավելացնում եմ հավի կրծքամիսը, եթե չունեք հավի կրծքամիս, յուրաքանչյուր տեսակի միս կարող է լինել, կամ վիճինա ապխտած միս նույնպես։ Ահա հիմա միսն է պատրաստել խորանարդիկների ու հետո եփված ձու։ Ահա բոլոր բաղադրիչները կտրատեցի, ավելացրեցի իրար վրա, հիմա կավելացնեմ աղ, սև պղպեղ, մի քիչ համեմ, կկտրատեմ ու մի փոքրիկ, մի ատամիկ սխտոր, սխտորը ցանկության, եթե սիրում եք ավելացրեք, եթե ոչ, ոչ, ես մի փոքրիկ սխտոր ավելացրեցի, որպեսզի մի թեթև սխտորի համը կա, ու կխառնեմ հետո մայոնեսով, կամ եթե թթվասեր ունեք, կարող եք խառնել թթվասերով։ Եվ վերսիրելներս, այլ մեր այսպիսի աղցանը ընթրիքի համար։ Ահա, մեր ընթրիքը նույնպես պատրաստ է, փլավ, վերմիշելով փլավ եւ մի քիչ աղցան։ Եվ վերսիրելներս, այսօր էլ այսպիսի ընթրիք ունեցանք։ Դե ինչ, բարյախորժակ բոլորին։Աղջիկներ ջան, դե ինչ, հիմա էլ սկսենք պատրաստելը այս գեղեցիկ եւ շատ համեղ տորթիկը։ Հիմա կկտրեմ, միա դուք տեսեք, թե ինչքան լավ բիսկվիտ է ստացվել։ Այս բիսկվիտը այն բիսկվիտներից է, որ չստացվելու տարբերակ չկա։ Սա ես նորից թխել եմ, իմ ալիքում կա, պարզապես այս անգամ փոխել եմ իր ձևը։ Ուրեմն, ինչ ունեմ, 4 ձու, հիմա հարիչով կհարեմ, ավելացնում եմ 250 գրամ շաքարավազ եւ 125 գրամ յոգուրտ, նույն տարայով ավելացնում եմ ձետ։ Ձետը ավելացնում եմ ու ձերքի հարիչով խառնում եմ բոլորը իրար եւ նույն տարայով 125 գրամ մանոթ ավելացնում եմ 3 այդպիսի բաժակ շաքարավազ, հետո ավելացնում եմ փխրեցուցիչը եւ վերսիրելիները, շատ արագ ամեն ինչը պատրաստվում է, իսկ տապակը արդեն նախորոք պատրաստել եմ, տեսեք այսպիսի պնդության, այսպիսի բիսկվիտային խմոր է ստացվում, տապակը արդեն պատրաստել եմ նախորոք, ջեռոցն էլ միացրել եմ 180 աստիճանի տակ։ Հիմա խմորը տեղափոխում եմ տապակի մեջ ու այնտեղ լցնելու եմ մալինային մուրաբա եմ լցնելու, մի հատ լավ խառնեմ, որովհետև մի քիչ պնդություն ունի, հենց բանկայի մեջ կտալով խառնում եմ ու լցնում եմ խմորի վրա,
փայտի գթալի փոչի մասով, մի հատ էսպես խզմզում եմ, այն էս խառնում եմ իրար ու ուղարկում եմ դեպի ջեռոց, թխում եմ 180 աստիճանի տակ։ Իհարկե ժամանակը չկարողացա կոնտրոլանեի, ինչքան ժամանակում է թխվում, բայց դուք նայեք ձեր ջեռոցից ջեռոցները լինում են մի քիչ տարբեր։ Ահա, թխեցի, հանեցի ու տեսեք, այս մեջտեղը մի քիչ փոս ընկավ, այն էլ իմ մեղքով, որովհետև լավ բարձացել էր ու ես անհամբերի նման փայտիկով ստուգեցի, թե եփել է թե չէ, բայց երևում էր, որ դեռ չէր եփված չէր։ Մի խոսքով դա ինձ չխանգարեց։ Հիմա վրան ջեմ կքսեմ և կսկսեմ զարդարել։ Շուրջ բոլորը ջեմը պատեցի և արդեն մարսիպանը այսպես պատրաստել էի և հիմա այսպես կզարդարեմ։ Իմ միտքը այսպես եկավ զարդարելու, դուք զարդարեք ինչպես դուք ուզում եք, ինչպես ձեզ դուր է գալիս, մի գուցե ձեզ մոտ ավելի հետաքրքիր մտքեր առաջանան։ Ահա եւ վեր սիրելիներս, տորթիկը պատրաստ է, համեղ, շատ գեղեցիկ։